Հարիերե կոսել է հեռուստադիտողներ, դրսում թեժ օգոստոս ամիսն է, շատ շոգ, բոլորը գնացել են հանգստանալու, աշխատում է միայն Armenia TV-ն, աշխատում է Նորան, իսկ եթե աշխատում է Նորան, այդ նշանակում է, որ աշխատում ենք նաև մենք, ուզած թե չուզած, Զանգիրասեմն է կրկին եթեր դուրս գալիս, որպեսզի ձեզ այն սեղանի դրած ձմերուկի հետ միասին հովացնի նաև այս հով մթնոլորտում, ու այսօր մեզ մոտ մենք կանչել ենք մի մարդու, որ միանգամից բոլորիս տրամադրությունը էլ ավելի բարձրանա, այսօր էստեղա շատ սիրված մի անձնավորություն, հումորիստ Աղաս Մանուկյան. Աղաս ջան, բարի երեկո։ Բալուս, բալուս Գրիգ ջան։ Սկա ֆանատները։ Ես ատում եմ հումորիստ բառը, չեմ սիրում այդ բառը, բայց հայերենում է դա, որովհետև ամբողջ աշխարհում կա կոմիկ ասվածը, բայց Հայաստանում մի քիչ կոմիկը ուրիշ ձև անվանում, էլի։ Չեն հասկանում, էլի։ Հումորիստը թամադիայի պես, էլի, թամադիա։ Հումորիստ։ Հումորիստ, չէ՞ դա։ Ակարդիոնիստ, հումորիստ։ Բառերը կամ մտքից փոխի եթե։ Ոնց է Աղաշյան շոկին, շոկին դիմանում։ Ինչ ես Երևանում, եթե դու ունես հով ալտերնատիվ ծննդավայր։ Հա, ունեմ հով ալտերնատիվ ծննդավայր, բայց տուն չունեմ։ Դու սապելի հովա։ Գնա դուս ծառի տակ։ Ես բացատրեմ մեր այսօրվա երեկույթի կանոնները։ Երեկույթը հումորիստի պես բառ է։ Այո, այս տաղավար տոնի կանոնները։ Եվ այսպես Աղաս ջան, մենք քեզ տալու ենք 5 հարց։ Մեզ ընդհանրապես չհետաքրում այդ հարցի պատասխանը, դու գիտես, չգիտես, կարևորը իմանա այն մարդը, ու մենք այսօր զանգահարելու ենք։ Իսկ ամեն ճիշտ պատասխանի դեպքում քո 1 րոպեն կմնա ամբողջովին։ Ամեն սխալ պատասխանը 10 վայրկյան ցած դաժանաբար կհանի ու կտանի քեզանից։ Եթե պարտվում ես դու, պատժվում ես դու, եթե պարտվում ես, պատժվում եմ ես, այսինքն լագիշնի հաղորդում։ Եթե պատրաստ ես, իսկ ասես չէ, մեկա բան չի փոխելու։ Բալյուբում դիասենք պատրաստ եմ։ Պատրաստ եմ, հա։ Ես քեզ ուզում եմ մի քիչ հովացնեմ։ Գնանք բասեին։ Ես քեզ ուզում եմ մի քիչ հովացնեմ, այն վինտիլյատորը դերեք։ Ես քեզ ուզում եմ մի քիչ հովացնեմ։ Աղաս ջան, ես քեզ ուզում եմ հյուրասիրել Magic Box կոկտեյլը։ Ես գիտեմ նաև, որ դու տեսեր ես վարում, արողակարգեր ես վարում երբեմն, երբեմն, եւ ավանդույթ է դարձել, մեզ մոտ մեր հյուրերը ասում են բաժակաճառ, եւ այս Magic Box-ը տալով քեզ, խնդրում եմ մի թամադայական բան, թամադիայի կենաց, այո, մի բան տոպկիր մեր վրա։ Դե, հա, լավ, լից։ Օրինակ քեզ որ առաջարկում են ինչ-որ հարց անել կամ ինչ-որ մի բան վարես, եղել է այդ, որ ասում են ախպեր, չենք ուզում հումորով բան, բայց չենք է ուզում լրջի մեջ։ Հա, այդ նեյտրալ բալանսը պետք է գտնեմ, էլի։ Դու չգնաս։ Այդ բալանսը։ Լսում եք։ Բարով տեսանք, Գրիգ ջան, Ժողովուրդ ջան, բարով տեսանք։ Տեսա։ Ես մաղթում եմ ես հաղորդմանը, որ ինքը ունենա միշտ կանաչ ճանապարհ, միշտ ժպիտ պարգևի մեր հեռուստադիտողին, որովհետև ես ինչքան նայել եմ, ես հաղորդումը ավելի շատ հումորային է։ Անքը միշտ խնդացել եմ, էլի, հա, անավանդ պատիժներ։ Ինքը ավելի շատ գիգիտա հարամաճելի հումորայինի արանքում է։ Եթե ոչ լուրջնա, ոչ բան, էլի։ Կանաչ ճանապարհ ձեզ, ինչքան տենանք, լավ տենանք։ Էհ, մեր տատու պապերի ականջն է կանչ։ Ես համաձայն եմ ասի բոլոր խոսքերի հետ։ Ոնց ասեց աղասը, բարով տեսանք եւ մեր բոլորի հաղորդմանը հաջողություն եւ ծովը ծիրանի։ Աղաս ջան, միանգամից առաջին հարցին ենք անցնում եւ առաջին հարցը հնչում է այսպես. ուրեմն բավականին զինվորական հարց է, այսպես ասած, եւ պետք է գտնես այն մարդուն, ով կիմանա զինվորական լեյտենանտ կոչումից հետո, մինչեւ գնդապետ դառնալը, կա եւս 4 կոչում, որոնք են դրանք։ Ես գիտեմ։ Հա, բայց չֆիքսեցիր կանոնները։ Ես ընդունում եմ Հանես քո հեռախոսը, ինչ որ ասես չունեմ հեռախոս։ Չեմ բերել։ Վերջացավ այսօր հաղորդումը, աղաս ջան, պեյջերը տանես։ Ահա։ Թանկանոց հեռախոս առանց case, որը վկայում է աղասի կայացած լինելու մասին, նա չի վախենում իր հեռախոսը խազել անելուց։ Չէ, պրոստը կա նոր հաղորդման գալուց գցեցի ավտոյի մեջ, որտեղ կրուտոյա։ Եվ մի անգամից օրինակի համար ես առաջարկում եմ զանգահարենք, ասենք, այս որպես զինվորական հարց, Արարատ դիզայներ։ Արարատ դիզայները մարդու անունն է։ Բաբշե կապ, հա, մարդու անունն է, իմ տան դիզայները։ Արարատի դիզայներների շարունակ, արա։ Սարի։
Sens lini? Ես առաջարկում եմ մի հատ վածը փոքր սենսը, մեկը։ Վերևը ձուն կարա լինի։ Ու չհալի երբեք։ Տան իմ տան դիզայներն է, բայց չգիտեմ, չեմ կարծում ինքը ծառայած լինի իր մանյարաներից ելնելով։ Ո՞վ է Բարխուդը։ Բարխուդը։ Ախաս Բարխուդը նենց անունն է, որ չես կասես Բարխուդը, որն է։ Չէ, նա ես հիշում եմ։ Արմեն չի էլի որ։ Չէ, անունը Բարխուդարյան է, Բարխուդ եմ գրել, բայց չեմ հիշում։ Չէ։ Չէ։ Ո՞վ է։ Իսկ ո՞վ է Չիպոն։ Չիպոն մեր իմ ընկերներից է, Վանաձորի։ Չիմանա։ Ինչ թվում է կիմանա։ Զանգենք Չիպոյին։ Նա զանգենք։ Ինչ ընկեր է։ Ո՞նց է իրեն դրոսական մա։ Չէ, նորմալ, միջին վիճակական ընկեր։ Հա։ Դա չա ունի, բան ունի, տենց։ Հա։ Օրավարձով տանիս։ Իսկ ինչու Չիպո։ Կոլոտա ինքը մի քիչ, երկու ախպերեն։ Կոլոտա Դեյլը, տենց էլ իրան Չիպոյին ասեմ։ Զանգեմ Չիպոյին։ Ահա։ Եթե չիմանա Դեյլ։ Բարձրախոսով եմ խոսում։ Հա, բարձրախոսով։ Մեր հստակ կանոններն է։ Մեկ րոպե, աղասը զանգարելիս։ Արջան, բալուս ախպերես։ Բալուս ախպեր ջան, բալուս։ Ոնց ես, մի հատ հաղորդման մեջ եմ հիմա հյուր։ Քո համարն են ընտրել, որ զանգեմ քեզ ախպերես։ Մի հատ հարց եմ տալիս, ինձ թվում է այդ հարցի պատասխանը դու գիտես։ Ուրեմն զինվորական լեյտենանտ կոչումից մինչև գնդապետ, լեյտենանտից մինչև գնդապետ դառնալը կա եւս 4 կոչում, որոնք են դրանք։ Լեյտենանտից մինչև գնդապետ։ Այո։ Ավագ լեյտենանտ։ Ահա։ Կապիտան։ Ահա։ Մայոր։ Ահա։ Փոխգնդապետ։ Всё. Եղալ արքան, մերսի շատ ախպերս։ Խզալից, չէ՞։ Գիդեր, գիդեր։ Դեաս էլի։ Դա դառնա պաշտպանության նախարար։ Այդ 4 բանը իմանաս, դարձնա։ Դե չեմ ուզում ձգձգեմ, քանի որ դու էլ գիտեիր պատասխանը, ճիշտ էր պատասխանը, շնորհակալություն, ասա որ ես գտա։ Հա։ Ասա որ ես գտա։ Այս ծափարությունները որոտնդոստ քո համար են, նաև որոտնդոստ բառը եւս նվիրում ենք քեզ եւ այսպես հայերեն բառարանի էջերը թերթելով անցնում ենք մեր երկրորդ փուլին։ Մեր գործընկերն է Mobile Center ընկերությունը, որը հանդիսանում է բջջային հեռախոսների վաճառքով զբաղվող ամենամեծ ցանցը Հայաստանում։ Mobile Center-ի կարգախոսն է միայն լավագույն է եւ այդ կարգախոսին հավատարիմ լինելով ընկերությունը համագործակցում է միայն բարձրակ ապրանք արտադրող համաշխարհային բրենդների հետ, ինչպիսիք են օրինակ Samsung-ը, Nokia-ն, Apple-ը եւ այլ ապրանքանիշներ։ Հանդիսանալով այդ բրենդների պաշտոնական ներկրողը Հայաստանում, հաճախորդներին առաջարկում է միայն որակյալ ապրանք տրամադրելով միայն պաշտոնական երաշխիք անմիջապես արտադրողից Mobile Center միայն լավագույնը։ Սպասնեց, որը հայկական ուտեստի անուն չէ։ Զգացի մարդավարական ձիրքը։ Այո։ Քյալագյոշ, մշոշ, քրճանի, բորանի, բազրկանի։ Ой, քեզ բան։ Ես չգիտեմ։ Բացում ենք քո հեռախոսը եւ զանգում ենք մի անգամից Power-ներից որպես ամենահայտնի Նարեկ Արմքամեցի։ Հա, ճիշտ է, Նարեկ Կոմեդին, Նարեկ Արմքամեցին է, չէ՞։ Ահա։ Չզանգենք Նարեկին։ Դե ինձ թվում է չի իմանա։ Նա լավ։ Իսկ գուցե իմանա այս հարցի պատասխանը օրինակի համար Էդի Քոպարը։ Այդ Ամերիկա պիտի զանգենք, մի քնած եմ ուղղ։ Ուղղ, Ամերիկայի փող չկա զանգելու։ Լյով Հարությունյան։ Հա, Լյովն է մեր։ Զանգենք։ Կանգ Լյովին, հա, Լյովին ինձ թվում է կիմանա։ Զանգանում ենք Լևոն Հարությունյան, դերասան Լևոն Հարությունյանին։ Մեկ րոպե ունի Լևոն Հարությունյանը։ Քյալագոշ, մշոշ։ Խնդրեմ բարձրացնենք ձայնը։ Այսպես անգամ ենք Լևոն Հարությունյան։ Լևոն ջան, բալուս։ Ես մի համարով եմ զանգեմ, չգիտի ով եմ։ Աղասնա ցավը տանեմ։ Հա, ապուր։ Ոնց ես։ Լավ, ցավը տանեմ, ոնց ես։ Լավ, Լևոն ջան, մի հատ հաղորդման հյուր եմ հիմա։ Հարց են տվել, քո օգնության կարիքն ունեմ, ինձ թվում է դու ես հարցի պատասխանը կիմանաս։ Ապա։ Նշվածներից որը հայկական ուտեստի անուն չէ։ Քյալագոշ։ Ահա։ Մշոշ։ Ահա։ Քրճանի։ Ահա։ Բորանի, բազրկանի։ Վերջինը ինչ էր։ Բազրկանի։ Երևի այդ։ Հայկական ուտեստական ուտես չի, չէ՞։ Որը հայկական ուտես չի, հա։ Այ ինձ ասում է վերջինը մի 4 հատ ականջես ավելա, թեթև զնգած ականջես։ Դեմդ կերել են դրանց։ Այդ ինչ ես ուտում, քրճանի ախպեր։
Okay, ցավը տանեմ։ Ապրես ջան, լյով ջան։ Դե հախսի փողի քեսնը տենակ ինչ կան։ Լավ, ազ։ Ես չես հավ ժամանակը։ Լևոն հարությունը պատասխանեց Քրճանի, որտեվ չէ, ի՞նչ պատասխանեց Բազերկանի։ Լևոն պատասխանեց Բազերկանի։ Քանի որ ականջը զնգած Բազերկանից, բայց ինձ թվում է պետք է ամեն դեպքում ավելի շատ ոչ թե եւի ականջի բժշկի պրոֆիլի հարցը, էլի ոչինչ, որ ականջի ուրիշ խնդիր, որտեղ սխալ են ասում։ Պատասխանը 10 վայրկյան խլեց տարավ մեզանից Լևոն Հարությունյանը, բայց շատ չենք նեղվում, որովհետեւ ինքը հենց ուրախ մարդ է, էլի կարանի։ Եվ շնորհակալ եմ մտածել քո համարներով, այստեղ միանգամից հայտնվում է իմ մոտ մակրող։ Ան տուն մակրող է։ Այս նույն հարցը պետք է տա, հա, չէ՞։ Բա, երկե։ Օնիկ գազ։ Չէ, տան գազ քաշողն է, դժվար է Ժորին զանգենք։ Ժորովա։ Մկոյան Ժորը մեր։ Ժոր։ Երկու հատ Ժոր ունես, բայց։ Հա, էս ո՞վ է։ Ո՞վ է Ժորը մասնագիտությամբ։ Ժորը մասնագիտությամբ ուտո խմող է։ Շատ է։ Երկմա, երկի չա։ Երկմա։ Չախ տղայ է, էլի։ Հասկացա։ Ինձ թվում է կիմանա։ Ուտելով երկումա, ուտել խմելով երկումա։ Շատ լավ, զանգանում ենք Ժորին, որպեսի 50 վարկյանում, բայց դու մի քիչ արագ կարաս ասես, որովհետև արդեն ժամանակը։ Ժոր ջան, բալուզ, մի հատ շատ արագ հարց եմ տալի հաղորդման հյուր եմ։ Նշվածներից որը հայկական ուտեստ չի։ Քյալագոշ, մշոշ, քրճանի, բորանի, բազրկանի։ Քոտելնե վերջինը չի ասի։ Միամ եկեր գնի ասպերես։ Քյալագոշ, մշոշ, քրճանի, բորանի։ Դոպից էի շեկնի հայկական ջի աղաշ ջան։ Լուրջ ես ասում։ Ապես չիտեմ դից որը հայկական չէ, ցավը տալ։ Որ ասին քյալագոշ, ես քյալի վրա գնացի, բայց չէ, չէ։ Չէ, չէ, դի քյալի կապ չունի ասպերես։ Գերաշտական գործիկ կրնայինի ամբողջը։ Ես քալագոշ ասեմ։ Քալագոշիստա էլի դու։ Օկեյ, ցավը տամ։ Լավ, մի բան ասա, որը քալագոշ, մշուշ, քրճանի բանի, որը հայկական ուտես չի։ Քրճանին հաստատ հայկական կերնի իմ ճոգերով, առաջին են քալագոշը, սա գետ։ Սեմնիթ։ Օկեյ, ցավը տանամ, ապրիս։ Լավ, ցավը տանամ։ Քալագոշ։ Ժորը պատասխանեց քալագոշ։ Քալագոշը իմ ամենասիրած հայկական ուտելիքն է։ Ռուշ քեզ հրավիրում քյալագոշ ուտելու։ Չես գերել քյալագոշ։ Գիտես ինչ, հա, ինքը ոնց որ մածունի մեջ ոսպա։ Բայց անկեղծ շատ համոզվում եմ։ Այդ քյալագոշ կոչվում։ Այդ դի չգիտեմ, ես միշտ այնց ծոված եմ լինում, որ չեմ խորանում անունի մեջ։ 40 վայրկյան մնաց մեզ, աղաս ջան, այս հարցը դառնա ոնց որ օրվա հարց, բայց տարբերակները քչանում են։ Քչանում է, հա։ Այդ է ամենա։ Մշոշ, քրճանի, բորանի։ Հույս տվողը։ Իմիջալո, ես ում քեզ ճշտում, դու մեկ օգնության հնարավորություն ունես մոբայլ սենտրի։ Ցանկացած հարց բացի ամենավերջինից կարաս զանգես մոբայլ սենտր, ասում են պատասխանը։ Եթե գտնում ես, որ այս է այդ հարցը, կարաս զանգես։ Հա, ես ինձ թվում է տանջում ենք այս հարցի շուրջ։ Զանգենք մոբայլ սենտր։ Զգում ես, չէ՞, իմ բարի կամքի դեսպանս։ Մերսի, մերսի, զգացված եմ։ Ահա։ Զանգարում ենք մոբայլ սենտր։ Ահա։ Mobile Center. Խնդրում ենք մնալ կապի մեջ։ Ձեզ կպատասխանի առաջին իսկ ազատ օպերատորը։ Ցանկանում ենք տեղեկացնել, որ զանգը կարող է ձայնագրվել։ Բարև ձեզ, ես ուրեմն հաղորդման հյուր եմ։ Այո։ Հարց պետք է տամ, ինձ օգնեք։ Նշվածներից, որը հայկական ուտեստ չէ։ Մշոշ, քրճանի, բորանի։ Քրճանի։ Քրճանի։ Այո։ Մերսի շատ։ Համեցեք։ Բարդ լավ փորձենք։ Դե մոբայլ սենտրը պատասխանը կասկածի տակ չեն գնում, բայց ո՞նը գաս։ Անկեղծ, ի՞նչ քրճանի։ Քրճանի ո՞րն է։ Օրինակ բորանին բանը, չեմ որ բազուկով սարկում են այդ, չի՞։ Ես տենց գիտեմ։ Ինչո՞ւ բազուկով։ Բազուկանին ո՞րն է։ Բազուկանին էլ է բազուկով։ Բորանին ու բազուկով։ Մի խոսքով քրճանին էր, ճիշտ է, քրճանին հենց արտակինից էլ ինքը այդքան էլ գրավիչ չէ։ Մոբայլ սենտրի շնորհակալություն, պատասխանը ճիշտ էր, աղաս ջան։ Մենք ասում ենք երրորդ հարցին, 40 վայրկյանով ինչ քեզ ասեմ, միջին վիճակագրական տվյալներով մեր հաղորդման վատ չի, հենց ասեմ։ Վատ չի։ Ասենք երրորդ հարցին, աղաս ջան, եւ ես այսօր ոնց որ ուզում եմ հաղորդման ընթացքում հարցից առաջ հարցի մասին խոսել, մի քիչ ավելի, ասենք որ նայեմ արդյոք ասեն
իմաստուն հաղորդում է։ Դու հեքիաթներ սիրում ես, Աղաս ջան։ Ու ունես սիրած հեքիաթ։ Սիրած հեքիաթ։ Հա, իհարկե ունեմ։ Որը։ Կարմիր գլխարկը։ Ինչ ես ասում, Կարմիր գլխարկը։ Զախուրտ Փանոսը։ Զախուրտ Փանոս, ինչ ես, շատ տարբեր հեքիաթներ ես սիրում։ Դե ինչ, ինչ մնացելա փոքր ժամանակով։ Ինչ հետո ասելա դրան չեմ սիրում։ Ա, Կարմիր Աղասն է, էլի կարկանդակներ էի տանում։ Ուրեմն Աղաս ջան, հնչում է այսպես հարց, ուրեմն ի՞նչն է վաճառում Բուրատինոն, որպեսզի տիկնիկային թատրոնի տոմս գնի։ Հիշում ես լեգենդար Բուրատինոին։ Եվ մի անգամից որպես հեքիաթ սիրող մարդ ես առաջարկում զանգարենք Արտակ Պատուհան, օրինակ։ Բավջե չէ։ Իսկ գուցե զանգարենք Քալանթարյան Էդոին։ Կարանք։ Մեսքին։ Զանգենք Մեկնաբանի։ Ինչն է վաճառում Բուրատինոն, կարող ասեմ։ Վտանգավոր է գրում է Բուրատինոն։ Շապիկը։ Ինչն է վաճառում Բուրատինոն այս տրանսֆերային պատուհանին։ Հայկ Պետրոսյան։ Հայկն ո Պետրոսյան։ Հա, կարող ենք Հայկին մի հատ զանգենք։ Կիմանա։ Ես թվում եմ, հա։ Զանգարենք։ 40 վայրկյան ունես, Հայկին եք զանգարում Պետրոսյան։ Որպեսի Չէ, Հայկն է չի պատասխանում։ Անկամ ոչ դապալ։ Հայկ ջան, պրիվետ, ախպերս։ Պրիվետ։ Աղասնա, ցավդ տանեմ, ոնց ես։ Ցավ տանեմ, ցավ տանեմ։ Լավ, մեռնեմ ջան, ապե մի հատ հաղորդման հյուր եմ, մի հատ հարց կա, ուզում եմ դու ինձ օգնես այս հարցում։ Տուալետը մեզ։ Ինչն է վաճառում Բուրատինոն, որպեսի տիկնիկային թատրոնի տոմս գնի։ Ինչ է վաճառում Բուրատինոն, որպեսի տիկնիկային թատրոնի տոմս գնի։ Ահա բանալին է, հա, վերջացավ ժամանակը։ Լավ, ցավը տանեմ։ Մերսի շատ։ Վերջացավ։ Ժամանակը։ Այդքան մի քիչ տրամադրություն է բարձրացրած, բայց տարավ 10 վայրկյան, 30 վայրկյան, Աղաս ջան, էսի արդեն գիտես ինչ արծա, էսի արդեն ոնց որ պետք է զանգարենք ինչ-որ մարդու, մանկական տրավմաներ ունեցող մարդու, որ փոքր ժամանակ նեղացել են իրան Բուրատինոյի հեքիաթով կամ չգիտեմ, նմանատիպ դեպքեր։ Ինչ էր վաճառում Բուրատինոն։ Ում զանգենք, բա Աղաս ջան։ Իսկ ով է Մինյոնը, Աղաս։ Մինյոն։ Հա, Մինյոնը մեր լավ ընկերներից է։ Բայց ինձ Մինյոնա։ Instagram-ում Մինյոնա գրած, էլի։ Հասկացա։ Լուսինե թատրոն։ Հա, Լուսինե թատրոն։ Ո՞վ է Լուսինե թատրոն։ Վանաձորի Աբելյանի թատրոնի տնօրենն է։ Ես չգտնեմ, ով գտնի։ 30 վայրկյան զանգարում ենք ստեղից հայերեն ասած прямой Վանաձոր, որպեսզի ճշտենք այս հարցի պատասխանը։ Լուս ջան, բարև, ոնց ես։ Լավ, դու ոնց ես։ Լավ, ցավը տանեմ։ Մի հատ հաղորդման հյուր եմ, հարց պետքա տամ, պիտի օգնես ինձ։ Ահա։ Ինչն է վաճառում Բուրատինոն, որպեսի տիկնիկային թատրոնի տոմս գնի։ Չես հիշում։ Ահա, հիմա է, չեմ հիշում։ Ճիշտ է, Միրի գունը զանգեմ։ Սպասի, սպասի, սպասի։ Ինչքան ուներ ժամանակ։ Շատ քիչ։ 7 վայրկյան։ Կարթում են։ Կարթում։ Իվարքյան։ Թաթուլը կիմանա, Թաթուլին զանգի։ Բուրատինոն ի՞նչ հա ծախում, որ տիկնիկային թատրոնի տոմս գնի։ Բուրատինոն ի՞նչ հա ծախում, որ տիկնիկային թատրոնի տոմս գնի։ Պապա Կարլո, ի՞նչ հա ծախում։ Հա։ Ի՞նչ հա վաճառում Բուրատինոն, որ տիկնիկային թատրոնի տոմս գնի։ Բուրատինոն հլը բերեք։ Հա, Բուրատինո։ Չգիտեմ։ Լավ, լավ լույս ջան։ Ես թողում եմ ժամանակը։ Նորմալ է, մի անջատի։ Ափսոս, թողելու էի, ոչ էլ տանջվեի։ Բայց հիմա դու անջատեցի, բայց ընդ էլ մտածում են։ Անի ինչը վաճառելուց կա։ Տարավ, բայց Թաթուլը կիմանա, ես Թաթուլին ասեմ։ Թաթուլը ով է Թաթուլը։ Թաթուլի իմ ընկերն է, էլի թատրոնի հետ կապ ունի։ Հասկացա։ Կարամ զանգեմ Թաթուլին։ Երկիչ չի։ Չէ։ Լավ։ Զանգեմ Թաթուլին։ Զանգում ենք Թաթուլին։ 20 վայրկյան։ Այ Թաթուլ ջան։ Ես
Աղբերս բալուզ մի հատ հաղորդման հյուր եմ, շատ արագ հարց եմ տալի պատասխան, ես հարցի պատասխան դու կիմանաս։ Ասաս։ Ինչն է վաճառում Բուրացինոն, որպեսզի տիկնիկային թատրոնի տոմս գնի։ Ինչն է վաճառում Բուրացինոն, որպեսզի տիկնիկային թատրոնի տոմս գնի։ Բանալին։ Բանալին։ Հա։ Okay, ախպեր։ Եթե չեմ սխալվում, բանալին ախպեր։ Հա, բանալինա տալիս է բանին, Ալիսային ու Արոփանին։ Պոտ բազիլիոյին։ Իսկ եթե սխալվում ես։ Ռամոտքի ինձ ուրեմն ախպեր։ Էխի ինձ ախպեր, ուզած էր ամոտքես։ Okay, լավ դա ջիգեր։ Սխալվում եմ, ես բան չեմ արել, ես ծանոթի կարգով սխցում։ Հա, ապե, չէ, բանալին չի, ուրիշ բան։ Այովա սկսում։ Այովա, այովա սկսում։ Այո։ Ու այդ Երևույթն էլ այով սկսում։ Ու այդ Երևույթն էլ այով։ Բոլոր երկրներում այով է դա սկսում։ Ասնագություն, այո, ընկերություն։ Ախպերություն, էլ։ Ախպերություն, ախպերություն։ Այդ Երևույթը բոլոր տեղերը, այդ ինչը որ դրա մեջ կա, անա միշտ առաջինը։ Այդ ինչը որ վաճառում է, դրա մեջ միշտ առաջինը անա։ Ասում է, ինչը որ վաճառում է, միշտ դրա մեջ առաջինը անա։ Թաթուլ։ Թաթուլ։ Ալո։ Ախպերս։ Ինչ եմ եթե վերջինը չլսեցի։ Ասում է, ինչը որ վաճառում է, դրա մեջինը միշտ այա։ Միշտ առաջինը այա։ Միշտ առաջինը այա։ Այդ sense pana versus batsmes sense girka ինչն է վաճառել այդ գիրքը արա գիրքը բացմես դեմը անա դեմը անա ինչն է անա հայերենում երկրորդը բնա հայերենում երկրորդը բնա ռուսերենում էլա բն բայց հայերում երրորդը գնա ռուսերենում վնա դես այբուբեն էլի այբուբեն մի քիչ ուրիշ ձև կարա ասի այբուբեն մի քիչ ուրիշ ձև որ հենց գրքի վրա գրած է նում այն որ գրքի վրա գրած է այբենա որ գրած է այբենա որ արա այբենա Այբենարան, Այբենարան։ Լավ, ջան, կսա պրես։ Դե սիրում եմ, եկի մարսկաս որ զանգում ես, տեղում գիտեմ պատասխանը։ Հա, մի անգամից տեսար ու շշեց։ Որն է այս այնը։ Այբենարան, իհարկե ճիշտ էր պատասխանը։ Բոլորի աչքի առաջ ամենաարթար ձևով արթար, այսինքն արթար Գորիսեն մեղրները անգամ չեն լինում եւ այսպես արդար մենք 20 վայրկյանով գլորվում ենք դեպի 4-րդ փուլ։ Աղաս ջան, ասանք 4-րդ հարցին։ 4-րդ հարցը ինչու՞ է այսպես շատ հեշտ հարց, հա։ Այսպես դիրքով պետք է գացան, որովհետեւ դասատու ոնց որ լինեմ, որովհետեւ այդտենց բառա։ Ուրեմն Ինչ ծառայություն է մատուցում մատրվակը։ Մատրվակ։ Ես պատրվակ։ Ես պատրվակ եմ անցալից որ։ Մատրվակ ինչ ծառայություն կարա մատուցի։ Օրինակ ըստ քեզ ինչ ծառայություն կմատուցի։ Այդ էլ դրամաբանենք։ Նա ի՞նչ լավս բանամ ասում անենք։ Մատնարդանում չի կարա լինի։ Ահա մի քիչ կոպիտա ոչ էլի էտի։ Մատրվակ։ Պետք է սաղես կաշի։ Ուրես գնում կյանք մատրվակի մոտ։ Մատրվակը գիտես ինչպես յեղուններդ փրթող մատնա արդանը։ Մատր։ Արա կարողա։ Ինչ կարելնի։ Բայց ամենաուժեղներ որ կոնկերնես մեկ ասես գալագերշի երաշտական գործիք այդ նոր հիշեցի։ Ինչ ծառայությունը մատուցում մատրվակը։ Ես օրինակի համար կարաչարկեմ զանգարենք նենց մարդու շատ ված մեի ուտող խմող մի քիչ ուտողը որ հանես ընդդեմ ինչ մնաց խմող էլ ոնց որ մի քիչ ավելի էտել դարձնես ոչ թե տենց խմող այլ տենց վայելող տենց մարդը պետք է փորձում թե թե ոչ եմ էլի քեզ բայց չեմ կարծում դու գտնես այդ մարդուն բայց ամեն գինի լցնողն է այդ հա ես սարինչ ծեր գտար դու։ Հա։ Դու գտար։ Մատրվակ։ Մատրվակ։ Ասենք որ միտեղ նստած ես լինում գինի լցնող, ես տեսում ասում ես մատրվակ։ Մատրվակ։ Կներեք մատրվակին կասեք մատրվակ։ Ում կարանք զանգենք։ Դու արդեն դու կիմանաս կոնկերներից։ Ով կիմանա ասեցիր։ Մեր Արամիկ ինձ թվում է կիմանա։ Ձեր Արամիկ ով է։ Արամիկը չախ
Aramna, mer. Չոք մատրվակա։ Չոք մատրվակա, իսկ թվում է տենց ինքը մի քիչ ինֆորմացված է, իսկ թվում է սրանից էլ ինֆորմացված կլինի։ Զանգարում ենք Արամին։ Ովքեր նոր են միացել մեզ, ասեմ, որ զանգիր ասեմն է եթերում եւ այսօր մեզ մոտ է Աղաս Մանոկյանը։ Հայլո։ Արամ, ի՞նչ կա։ Հա։ Բանջար։ Ինչ կաք Սամակյանը։ Ոբե նայ, հաղորդման հյուր եմ, հարց եմ տալի, ես հարցի պատասխանը պետք է որ դու իմանաս։ Հարց եմ ուտում։ Հա, ոչինչ։ Շատ ուշ, շատ պատասխան։ Ինչ, ինչ ծառայություն է մատուցում մատրվակը։ Բարև։ Ինչա։ Մատրվակը։ Մատրվակ։ Հա, արա, մատրվակ։ Հա, ես գիտեմ մատրվակը, մի օբե։ Այս հասը։ Ես ասեմ Google-ը անեմ, ասեմ։ Իտաբեակներ չկա։ Չէ։ Միլիոնատեր է չի։ Մատրվակ։ Բանը չի է, որ խփում են տոլի, ինչ են անում ձիերին։ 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 Պրոստը տռ բառը լսի, այտենց մատր բան։ Մտրակի հետ ես դու, չէ, մատրվակ։ Մտրակի արված J-ին բան է։ Մատրվակ։ Ուտելու հետ կապած, ինչի՞ է կապած, ոչ մի ուշ։ Չա ուզում ուտել այդ կապած լինի։ Չէ, լավ, ապա չի մասը։ Դու կարաս ուտես, եթե։ Դու կարաս ուտես, բայց սա չէ, ուտելու այդ կապ չունի։ Ես կարամ հուշեմ ինչի հետ կապ ունի։ Ժամանակը արդեն։ Խմելու հետ։ Ինչի՞։ Խմելու։ Ինչի՞ բառից ես արմանում։ Հա, խմելու ես եմ լսում, դրամա։ Ինչ խլես։ Խլեզը չգիտես ինչա։ Բանը մողես նա, էլի, մեր մոտ խլեզ ենք ասում։ Արամ, լավ, բարյախոժակ ասում։ Ինչո՞ զարմանա, էլի, ամեն անգամ ավելի զարմանալու։ Շատ է զարմանում։ Մատրվակ։ Ալո։ Հա։ Բարս կարկը։ Տակցությունը կո։ Մտակ։ Չո։ Տարբերակ չկա։ Չգիտեմ, ինչո՞ մի, եթե խմելու է կապած, ինչո՞ մի բանի թաս պտիլնի երևի կամ չգիտեմ, ինչո՞։ Արա, ասում եմ, ինչ ծառայություն է մատուցում մատրվակը։ Թասը ո՞նց կարա ծառայություն մատուցի։ Ես քո ծառայություն նկատի ունեմ, ծաղկամանը ծաղիկների համանն է։ Չէ, չէ, տենց չի, սխալ լոգիկայով է շարժվում, բրատ։ Ապես սխալ բան ես գցել։ Սխկամանը ծաղիկների համաննա։ Լավ, կյանքս, լավ, ազիս։ Պոստալյոնը բերում ա նամակները։ Շատ մարդ զաներ։ Մարդը ծնվում ա։ Մարդը ծնվում ա։ Եթե ծառավ ես, պետքա ջուր խմես։ Ես խոսում եմ հեռախոսով։ Վախ։ Այո, ո՞րո։ Դե դիս դու ماش շատ սխալ պատասխան ես տենց քիլնում։ Բայց ին պատասխանը չի հաշվում, հա։ Էի։ Բաում զանգենք։ Ա, վեր զանգեմ Սակոյին Ավետիսյան։ Երկի ցակոյն Ավետիսյան։ Որտե՞ղ սակոն տենց ցիվիլ տեղերա երկում, էլի մատրվակներին երկում կարող է իմ։ Սենց է էլի։ Կարող է դապալից էլ եմ զանգում։ Մի օպե իրանք իրար հետ են։ Զանգեմ Արսենին, աղա Միրյան, իրա պրոդյուսերն է։ Այսինքն դու մտածում ես, որ 10 վայրկյանում կարելի է զանգել Սարգիս Ավետիսյանի պրոդյուսերին, հեռախոսը փոխանցել։ Իրար հետ են։ Հա։ Մենք Սակոյին հեռախոսը։ Դա Ազիս Սակոյի հետ էս մի հատ հաղորդման հյուր եմ, շատ արագ հարց եմ տալի, պատասխանեք։ Ոայ, սպասքի բասեինում է հենց հիմա։ Ոայ, սարես։ Սպասքի Սակ։ Աղաստնա մի հատ հարց է տալի հաղորդման հյուրը, պատասխանեք։ Լողան անի չի գողալ։ Լողան մաս մելոն գալիս է։ Ես երկուքը։ Կամերը հացած արաշնա։ Բադիկի վրա պարկած լողում։ Ջան։ Արա կյանք հաղորդման հյուր եմ, մի հատ հարց եմ տալի պատասխանի, դու պետք է որ իմանաս։ Մնում է պատասխանեմ։ Հա, ի՞նչ ծառայություն է մատուցում մատրվակը։ Ո՞վ։ Մատրվակը։ Մատրվակը չգիտեմ, ծովը։ Ասա դու տեսել ես իրանց։ Դու տեսել ես իրանց։ Արա իրանց դու շատ-շատ ես իրանց տես տեսնում դու ռեստորաններում։ Մատրվակը իստարայությունա։ Դոլչի։ Գալվա հաշի վերող։ Չէ, բայց իրանցից մեկնա։ Մատրվակ։ Չգիտեմ, ծովը տանեմ, անկեղծ։ Ահա։ Սա նա քիչ դժվար է։ Կներես, որ չկարողացա օգտակարել։ Ինֆորմացիա տուր մեզ ուրիշ բան, որ գիտես, հաշվենք։ Ինչ որ մի հատ ուրիշ խենթ ծառայություն մատուցող, գիտես։ Չէ, խելոք։ Մատուցողն է կամ ասենք։ Կարողա զակազ վերցնողնա։
Չէ, չէ։ Սակաս վերցնողը էդի Խմիչքի հետ կապ ունի, սակ։ Բարմենա։ Չէ։ Չէ, չգիտեմ, ցավը տանեմ, անկեղծ էլ իսկ։ Բասեինը մեր է։ Այո, արդեն խփում աստծո այդ հարցն եք տալի։ Okay, ցավը տանեմ, լավ։ Բանը կտանուս։ Արևին է, ասենք, ճափերի մեջ մնա։ Նա ջան, դե ինչ անեմ ես հիմա։ Ես առանց ժամանակ եմ, որ սս պայել էի։ Ասի է պատասխանեմ, պատասխանեմ, մենք չի որ ֆրազենք։ Բայց ավախ, ոչ մեկ չպատասխանեց, ճիշտ պատասխանը իհարկե մենք արդեն բազմիցս խոսեցինք գինի հյուրասիրող, մատուցող, այսպես կարելի ասել, մատրվակը, բայց փոխարենը մենք իմացանք դա։ Հա։ Բայց ժամանակը վերջացավ։ Ժամանակը վերջացավ, Աղաս ջան, դու պարտվեցիր։ Ժամանակն է, ժամանակն է պատժի, ժամանակն է պատժի։ Իսկ մինչև որ թատրոններ դու զանգարել։ Աբելյան։ Աբելյան։ Մինչև Աբելյանի թատրոնում ճշտում են թե Բուրատինոն։ Ինչ վաճառած, մենք այդ ընթացքում ասում ենք Աղաս Մանուկյանի պատժին։ Այսինքն ժամանակն է, որպեսզի դու պատժվես, մեր հավատարիմ հեռուստատոնները գիտեն այս պատիժը, բավականին հետաքրքիր պատիժ է, սա կոչվում է փրփուր գրեշկա փարթի։ Ինչ ենք անում։ Ժամանակն է, որպեսզի դու սափրվես, Աղաս ջան։ Բայց սափրվես ոչ թե դառնաս մանկան դեմք։ Գարի։ Մանկան դուտուզ։ Մենակ ես որ սափրում եմ, դառնում մանկան դուտուզ։ Խնդրում եմ, բեր քո зерքը։ Բեր, այո։ Եվ կարծես սափրվելու ժամանակ ոնց է սկսի դեմքին։ Սկսի հանգիստ։ Հանգիստ սկսի, բան չկա։ Սկսի այդպես, լավ, լավ, Աղաս ջան, հովացար, մտ, լավ, քթին այսպես քթով ճակատով։ Քթով ճակատով, քթով ճակատով, քթով ճակատով, քթով ճակատով։ Այսպես կողքերով բան, այսպես մասերով, այս մասերով, ահա, մտ, ցայ էլի քեզ դրանցով։ Քանի որ Աղասը ցայված է, արդեն ժամանակն է Աղաս ջան, որպեսզի ոսը պատժի վերջին փուլը լինի։ Ես ուտեմ։ Հա, հիմա եսի տանում ես տուն, էփում ես, վերում ես։ Գիտես ինչ ենք հիմա, մտածում ես դու քո դեմքը այստեղ։ Ես ճիշտ, նայ, միշտ ես եմ մտցել, բայց այ քեզ, քանի որ սենց մի քիչ հարգալից է մեր շփումը իրար հանդեպ։ Արի դու սենց դու ինքդ քեզ պատժի։ Հա, ես դեմքով։ Ինքդ քեզ պատժի, հա, դու ինքդ քեզ մտցի փապկացա։ Անլավ փապկացա։ Ասես, անլավ փապկացա։ Գնաց, Աղաս ջան։ Արա դե մի հատ հավեսով այսն ծաղաշ չն այսպես։ Վանաձորի թատրոնի ժողովրդին եմ խոսքս ուղում, ինչեւ Բուրատինոն ինչի՞ չասի։ Ինչեւ դուք ճշտում եք, որ Բուրատինոն ինչա վաճառել, կարող եք հետ տալ մեր արդյունքը ու պարզել, որ Այբենյանն է վաճառել, այլ հիմա կարող չէ տանջվեք։ Աղաս Մանուկյանն էր այսօր մեզ մոտ հյուր։ Աղաս ջան, շնորհակալություն, որ դու եկար։ Քեզ էլ մերսի, բայց ժամանակը տրամադրեցիր։ Աղաս Մանուկյանի շնորհակալություն, այսօր հրաշալի երեկո էր, Աղասը խոստանում է, որ ավելի մաքուր եւ լվացված կգնա իր ներկայացումներին։ Գնացեք Աղասի ներկայացումներին, ինքը ընդեղ գրեշկայի դեմքով չի։ Բարի գիշեր, մինչև մյուս հաղորդում երեկոյան։ Խարակացա կարամ եկել։ Հա՞։ Հաղորդ հաշ չեմ կերել։ Ճեվդ բեր։